Ողջույն, եթերում տեսլականն է։ Այսօրվա իմ հյուրը աստղաբան Լուսիա Հակոբյանն է։ Բարև ձեզ, Տիկին Լուսիա։ Բարև, աստծո։ Տիկին Լուսիա, ինչպիսի օրեր ենք ապրում։ Դժվար է շատ, բայց դաժան չասենք։ Դժվար է, որտեղ ուրա փայլը կորել է մարդկանց աչքերից, այդ ավարտը, բայց ամեն ինչ անցողի կա։ Մեր հային ես մի քիչ հումոր ասեմ, 10 լոպիկ եմ համարում այն ձկներից, որ ինչ լինում ամեն ինչը մենք տարանք, շատ դժվար բաներ հայ ժողովուրդը տարավ, շատ էս էլ կանցնի, ուղղակի անժամկետ ժամանակ կա լավը լինելու եւ այս հողերի վերադարձ, եւ այս վիշտ ու սուքը դա սպիա դա անցնելու չի, բայց ամեն ինչ կկարգավորվի։ Ուղղակի պետք է մի քիչ մեր ուղեղը փոխվի։ Մեր մտածելակերպը պետք է փոխվի։ Մենք պետք է մի քիչ առաջ նայենք, անցյալը չդոփենք, այն դուտուկը հերիքա տնենք անդադ փչենք դուտուկը լաց ու կոծը վիշտը, որովհետև դա այդքան ճիշտ բան չի, լացա բերում միշտ ու հերիքա սուկու վիշտը։ Շատ ծանր է, շատ դժվար է, բոլորս էլ լավ հասկանում ենք, գիտակցում ենք, տեսնում ենք, հատկապես այն երեխաները, որոնց ծնողները, եղբայրները չկան։ Տեսեք ինչ ձև են իրանք մեծանալու։ Այդ վիշտը մեջը, բայց չեմ ուզում, որ իրանք տխուր աչքերով մեծանան, դա մեխանիզմ է, որ գնում է, հետո այդ երեխան պետք է երեխա ունենա։ Ինչ է ինքը պատմելու, այդ եղերն պատերազմի 41 թվականին էլ, եղերն 15 թիվ, ինչքան վիշտ ու սուկան հիմա մեծացել են, պատմեն իրանց թորներին այդ բաները, տխրությամբ, վախով պատմեն, մենք ասենց հանելով կնոս, մի պապն էլ ա տենց եղել, տատն էլ ա տենց եղել, բայց ապրեց, գոյատևեց, ապրեց, ուրախացավ, հարսանիք եղավ, մարծվեց, տաշի տմբլեր արեց, էդ ա կյանքը։ Որտեղ կա վատը, այնտեղ կա լավը, զուգահեռ միշտ գնում է։ Ուղղակի մեր ժողովուրդը վիշտը շատ խորն է տանում, ինչից է տենց, որովհետև մենք իրար շատ ֆիզիկապես ենք կպած, շատ կպած ենք, մենք մայրերս մեր երեխեքին, հատկապես տղաներին շատ դժվար ենք թողնում մեզանից, մենք չենք թողնում, բաց պետք է թողնենք, դրա համար այդ որդեկորիս մայրերը շատ եղան, հատկապես միակը, տեսեք, նամես մեծամասնությունը միակ երեխեքն է, ու լուսավոր բոլորը, սա շատ խորը խոցելիս են, ամենախոցելի տեղին է խփել հայ ժողովրդի այդ տարիքի երեխեքին, հենց այդ տարիքի։ Տիկին Լուսիա, միշտ հանդես եք եկել ձեր կանխատեսումներով, միշտ աչքի եք ընկել ձեր կանխատեսումներով, պատերազմից գրեթե 6 ամիս անցել է։ Մենք մեր սխալների հիման վրա, մեր սխալներից դասեր քաղում ենք, մեր սխալները փորձում ենք մի կողմ դնել, փորձել էլ ավելի ուրիշ ճանապարհով գնալ։ Դասեր չենք քաղում, այն ցավը տեղը։ Հատկապես ձեզ ինչն է նյարդայնացնում, անհանգստացնում, որ շարունակում ենք անել։ Տգիտություն է։ Ահա որը, տգիտություն, անգրագիտություն, անեծք բամբասանք չարություն։ Չեն ուզում ուղեղները մի քիչ մտցնեն, մի քիչ խորը մտածեն, էմոցիաներով ոչինչ չանեն, էմոցիաներով են ամեն ինչ անում, պահի տակ են անում, մտածել չունի, չի մտածում, մենք այդ չենք կախրել, մենք որ ծովից մի փոքր ենք տարել, պետք է բոլորս հարց տանք, ինչի համար, ինչ սխալ ժամանակ էլ վարչապետ չկար, ինչի հիման վրա մենք սենց եղանք, ով խանգարեց, ով էր մեղավոր, մենք ոչ մեկին չպետք է մեղադրենք։ Վարչապետից խոսեցիք, հաճախ ենք տարբեր տեսանյութեր նկարահանում, դուք եք հաճախ ձեր հարցազրույցներում հանդես եք գալիս, մեկնաբանություններ բաժնում հաճախ ձեզ քննադատում են, մեղադրում են, ասում են, որ դուք վարչապետին եք պաշտպանում, հիմա չեք պաշտպանում, դուք երբևէ պաշտպանել եք վարչապետին։ Ինչ արել եմ, լավ եմ արել, ու էլի լավ կանեմ, եթե պաշտպանում եմ, լավ կանեմ, ես եթե մեկին պաշտպանում եմ, հիմքեր ունեմ մեկ, առաջին, երկրորդը ես իրավունք չունեմ ոչ մի նախագահի, ես որպես Լուսիա Հակոբյան աստղաբան քննադատելու Վարչապետին կոնկրետ թե ով կլինի, ղեկավարի մասին է խոսքս, որտեղ իրավունք չունեմ, ինչի համար, որտեղ իմ ձայնը լսում են մարդիկ, եթե ես նստեմ վարչապետին այդ բառը մի անգամ ասել եմ, էլի կասեմ, քլնգեմ, ես սխալ եմ, ես աստղաբան չեմ,
Ես մի հատ բամբասկոտ գավառացի մի հատ կին եմ, որ նստած իմ կարծիքներն եմ հայտնում մեր վարչապետի հասցին։ Վարչապետի ով լինելը մարտեսակ առաջինը, մարտեսակ։ Ես դա տեսել եմ շատ վաղուց, ինչ ինքը ընտրվեց։ Ինչպես եք տեսնում։ Գարասկոպով եմ տեսնում, պայծառատես չեմ։ Կա երկվորյակա, որ օդի նշանա, ինտելեկտա, պետքա զարգանա, լեզու խոսք, խմբագրող, լրագրող իր ճիշտ մասնագիտությունը ինքը ճիշտ անդրել։ Մոլորակները ինչպես են տրամադրված երկրի վարչապետի նկատմամբ։ Մոլորակները թող չգիտեմ ինչ աստղաբան, որտեղ որոշ աստղաբաններից լսում եմ, մոհավոր զայրանում եմ, բժիշկ այդ լանցետով կարա մարդ սպանի, այդ լանցետով կարա բժշկի։ Բոլորս օգտվում ենք նույն էֆեմերիդներից։ Բոլոր աստղաբանների մասին խոսքս այդ մոլորակներից որ կա, նույնը նաև խոսքը կարող է մարդ բուժել, կարող է մարդ վիրավորել։ Հիմա աստղաբաններ կան, որ ասում են եկել է որ արուն թափի արուն բերի մեր ժողովրդին, ես էլ ասում եմ եկել է որ մարդկանց դեմքը բացի ու իրոք մեր ժողովրդի մեջ քանի որ դավաճանությունը կար ու քնած էր, ինքը եկա որպեսզի դա բացվի, երևա որ ժողովուրդը մեր դավաճանա։ Բացվեց դա։ Այո։ Հիմա դրա համար ինչա տեն ասում, միթե մեր ժողովուրդը դավաճանա, այո։ Տիկին Լուսիա, բա բոլորը խոսում են Որովհետև դավաճաններից, դավաճանությունից, ինչու չեն բացահայտվում։ Ինչ, 4 կողմը դավաճանություն է։ Այս ամեն ինչը բացահայտվել է, դուք մտածում եք, որ դի բանտ նստի, դա է բացահայտումը։ Ով չգիտի, որ դավաճանա։ Ինչի՞ էս պատերազմը մենք տանդուլ տվեցինք։ Բոլորս խոսում են դավաճաններից, բայց չեն ճանաչում։ Դուք ուզում եք բոլոր ժողովուրդն ուզում անպայման Պողոս Պողոսյանին պատին դեմ ասել, սա է դավաճանը։ Բոլորն են դավաճան։ 30 տարի առաջվա դավաճանությունը, որ այս 20 թվականին մեր ամենախոցելի տեղի խփից երեխաներով դուրս եկա։ Իսկ Փաշինյանի գարասկոպը, քանի որ հիմա որ մասնագետը թողնա իմանա, Մարսը գտնում է խոյ համաստեղություն, դա տալիս է առաջնորդ, որ ամենասկզբից ընտրության ժամանակ եմ իր ասել, որ ինքը գնում է հետևից հոտը պետք է տանի դեպի լուսավոր ապագա, այսպես ենք ասում, բայց որ հետևից փախնում են, ինքը մեղավոր չի։ Այստեղ իր թուլությունն է արդեն, որ իր կողքը դավաճաններ են եւ ինքը թիմ չունի։ Դուք դավաճանները փախնում են, ինչ են փախնում, գնում են ավելի լավ տեղից լավ բաներ օգտվելու, որտեվ ինքը հենց եկավ պատերազմ հայտարարեց կոռուպցիայի դեմ, որը շատ-շատերի դուրս չեկավ։ Ով իր կողքը քայլել է այդ արշավների ժամանակում պաշտոն չի տվել, դարել է վատը։ Այն ամենավերջի բառերն ասեցին իրան ու ընտանիքին։ Իսկ հիմա ես ոչ թե իրան ես քարկոծում եմ, որ ասում են առաջ, ու այնքան սրիկա բաներ են գրում, ես առանց ամաչելու պետք է ասեմ, ես չգիտեմ ինչ բառ ասեմ, իրանք սրիկային անբավարարված, որ ասում են կոռնը պակասել է, այս անգամ $100 չի ստացել դրա համար, ես իրանք քչում։ Ես ոչ մեկից գումար չեմ ստացել, չեմ էլ ստանում ու կարիք էլ չունեմ ոչ մեկի։ Ինչ իրականությունը կա, ես ասում եմ։ Վարչապետը իր ասածին հակասում է, բայց դա ես չեմ ասել, ինքը դավաճանա, ինքը սրիկա է, ինքը եկել է փողերը վերցնի, թալանեսանի, այնանի։ Որ հակասում է։ Իրան նշանից ելնելով երկվորակն, բոլոր երկվորակներն էլ հակասող են, թող ոչ ոք չասի, ես հակասող չեմ։ Բոլոր թե աղջիկ թե տղա, որտեղ երկակի նշան է։ Թե չի կարելի։ Ուղեղը ինտելեկտն է, թող իր ինտելեկտն աշխատացնի, որտեղ երկվորյակի հակառակ նշանը, օպոզիցիոն նշանը աղեղնավորն է։ Դա նպատակ է տալի, ցել, նպատակ, այսինքն դիմացը արժևը դիր նպատակ ու գնա հասի։ Եթե դու չես հասնում, ուրեմն դու քեզ հակասեցիր։ Եթե չես կարող, դուրս արի։ Եվ աստրոլոգիան այսպես բան է ասում, աստղաբանությունը։ Այն մարդիկ, միջև անգամ ամուսիններ կանակ, զույգերը, ովքեր գնացել են անցյալի մեջ են, հեռացել են, եթե հետ եկան, վատ կլինի։ Եվ իրենց համար, եւ մեզ համար։ Ինչը որ գնացել է, հետ չպետք է գա, այս 20 թվականից սկսվել է բոլորովին նոր շատ մեծ շրջան է սկսվել աշխարհով, որտեղ մաքրման շրջան է սկսվել։ Անցյալ տարի մենք 6 խավարում ունեցանք, դրա համար այդ բաներն եղավ։ Այս տարի 4 խավարում է, համեմատած անցյալի հետ մի քիչ մեղմ կլինի։ Այս տարի անառակությունն է շատ, գիտելիքն է շատ զուգահեռ տալիս է։ Հաջորդ տարի ավելի շատ 22 թվականը հոգևոր աշխարհի հետ կապված հարցեր շատ կլինի մեր քահանաների այս 3 ամսին խավարումների ընթացքում էլ դա լինելու դա մայիս ու հունիս ամիսներին է ընտրությունները ես չեմ կարծում որ ազնիվ արդար պետք է լինի որտեղ Յուպիտերը ցկան մեջա խարտախությունը տալիս է եւ փաստաթղթերի եւ ֆինանսների հետ կապված։ Ինչ եք տեսնում ընտրությունները ժամանակին էր մեր օրերի համար։
Տեղին էր։ Անդադ հետաձգվում էր։ Ես քաղաքական գործիչ չեմ, Արեգ ջան, որպեսզի յուրաքանչյուր հարցի կարողանամ պատասխանել։ Հարցը հետևյալն է. ըստ ձեր կանխատեսումների ընտրությունները տեղին էր մեր օրերի համար։ Հիմա ես հետ եմ ուզում։ Որովհետև նկատի ունեմ, ունենք ել ավելի կարծում եմ, ել ավելի կարևոր հարցեր, առաջնային հարցեր, անհետ կորածների խնդիր ունենք, գերիների խնդիր ունենք, այդ ամեն ինչը կարծես թե մղվել է երկրորդ պլան եւ հիմա ազգովի Ձեզ թվում է պատրաստվում ենք ղեկավարությունը չի զբաղվում գերիների հարցով։ Չէ, ես ձեր կանխատեսումն եմ։ Այդտեղ երևում է, որ զբաղվում է։ Ես նայել եմ գարասկոպը, խոյ ու մարսը խոյում, դե նշանակում է նա պետք է զինվորական պատերազմ, առաջընթաց, զենք էսա։ Տեղի փոփոխություն մարդկանց իր հետևից տանել։ Սա է նշանակում։ Իսկ թե ինչի չի անում, որովհետև չեն թողնում, այս է հարցը, իսկ աստրոլոգիան ասում է, այն ղեկավարը, այն մարդը, ով կողքը կունենա դավաճաներ, նա պետքա դուրս գա, նա չի կարող երկիր ղեկավարի։ Ինչի համար, որովհետև դավաճաները չեն թողնի։ Դուք պատկերացրեք մի հրաշալի ծառ ու բոլոր կողմից այդ ծառի տակը հա փորեն, բերեն կեղտաջրել լսներ, այդ ծառը կամած փոկվելու անգան իր արմատներից։ Այս վիճակն է գնում իրա։ Տիկին Լուսիա, 5 Ու դարերում իրան չեն թողնում, իսկ ովքեր չեն թողնում, ես բացահայտ ասում եմ, որտեղ այն մոլորակներով ասում եմ, քանի որ այս տարի 21 թվականը Յուպիտեր մոլորակը գտնվում է ջրոս համաստեղությունում, դա նորություններ, նորարարություն է տալիս շրջապատի լայնացում, հնի վերադարձի անկում, հինը եթե ուզենա խնդիրներ կառաջանա, եւ Ռուսաստանի հետ է, քանի որ Ռուսաստանը ինքը ջրոս է։ Մեր այս ամեն ինչ որ այս երկրում հիմա կատարվեց պատերազմի ժամանակվանից սկսած, չնայած դա շատ հին պատմություն է, նոր չի, որ հիմա պետքա գար ջրի երես։ Դա Սատուրնի տարիքն է, 29 տարուկես, որ Սատուրնը պտտվեց, եկավ մտավ այդ սեղջուր, որը մենք ենք, որ այն հարվածներ ինչ որ եղել է, ներողություն ինչ որ եղել է անցավում, հետ եկավ ու մեզ խփեց։ Սատուրն մոլորակը, որտեղ Սատուրնն ունի շատ հիշողություն, ինքը լավ հիշում է ամեն ինչ։ Ամեն գործողություն, սրիկայություն ինքը հիշում է ու գրանցում է։ Դրա համար 20 թվականը մենք ստացանք հարված։ Հենց Հայաստանին խփեց այս հարվածը։ Ընտրությունները պետք է լինի, թե չի լինի, լավ է, ճիշտ է, վատ է, ինչը ամենասկզբից էլ տարվա ասել է, 20 թվականին եմ ասել, առաջին մեր սահմանադրությունը պետք է փոխվեր։ Ու այդ խոսակցությունները բարձրացա, որ պետք է փոխվեր, ես ուրախացած, ինչ լավ, արդեն շարժը սկսել է ու դադարեց։ Որովհետև այնտեղ դատավորները բունտ արեցին, որտեղ գրպաններին կպտում էր, իսկ այնտեղ հետևը կանգնած է, բոլորս էլ գիտենք ինչ ուժեր։ Չեն թողնի, որովհետև իրանք ուզածով են այդ սահմանադրությունները, որը շատ սխալ է։ Երկու նախագահ եկավ, երկուսն էլ իրանք ուզած ձևով արեցին։ Մեկը կույս, մեկը խեցկետին, որը հայրենիքա տուն տեղավորեց Սերժ Սարգսյանի ժամանակ էմիգրացիաները շատացան, ահագին ընտանիքներ փլուզվեցին, բաժանությունները շատ եղավ, հիվանդությունները քաղցկեղը շատացավ, որը ստամոքսն է ուտեղ հետ կապված։ Հիմա եկել է օդի նշանը, որպեսզի մարդկանց օդ բերեր, շնչեր, այն առաջվա կլանից անջատվեն, հիշեք այդ ընտրությունների նոր, որ եղավ, ինչքան մաքուր էր, ժողովուրդը սիրում էր իրար։ Ուրախությունից լաց են, հանգիստ, մաքուր, մի բան չկար վատը, ոչ անեծք, ոչ բամբասանք, ամուսնացան ահագին զույգեր այնտեղ հրապարակում ծանոթացան, եթե այդքան հասարակություն այնտեղ հավաքվել էր ու այն առաջվա կլանը, որ գնացին, ուրախությունից լաց եղան, ինչի տենց արեցին, թող չգային, թող չուրախանային, թող չլացեն։ Ուրեմն նշանակում այնտեղ լավը չեղել, չի, իսկ հիմա ասում են, առաջ մենք լավ էինք ապրում, դե եթե լավ են ապրում, թող գնան առաջվա կողքին էլ նստեն։ Հիմա Փաշինյանին խանգարողները շատ են, շատ են խանգարողները։ Ես մի քանի աստղաբաների, քանի անգամ ես լսում եմ տարբեր, չնայած ասում եմ, ես բոլորին բլոկ եմ արի, որտեղ չեմ ուզում ոչ մեկին լսեմ, եթե ինչ կոլեգաների մասին է խոսքը։ Այո։ Ես չեմ շփվում ոչ մեկի հետ, մեկ նյութերն ուղարկում եմ, որ ես կարդամ։ Ոչ մեկը չի ասում Փաշինյանը կանցնի, թե չի անցնի, բոլորը քլնգում են մենակ, ուրիշ ոչ մի բան։ Դուք ինչ եք ասում։ Չեմ ասել կա, իդեան որ չեն ասում, ես ինչի՞ պետք է ասեմ։ Դե տարբերվեք։ Ոչ ոք դու լավ գիտես ես ում կողմն եմ ու ինչն եմ, ես արդարության կողմն եմ։ Այո։ Ես արդարության կողմն եմ, պետք է մեզ մոտ մի հատ լավ, ղեկավար, ազգասեր, դիվանագետ, գործիչ։ Դա լինելու է Փաշինյանը։ Որ ոչ։
որտեղ Փաշինյանը Այսինքն ձեր խոսքից դիվանագետ եզրակացությունը, որ Փաշինյանը չի անցնելու։ դիվանագետ չի, եթե Փաշինյանը լինի դիվանագետ ու Փաշինյանի կողքը թիմը լինի, որ սենց որտեղ ինքան փորձ տղա, ինքը լրագրող է, ուրիշ ոչ մի բան։ Ու աստվածավախ, աստվածապաշտ, այդ որ ասում են ինքը սորոսական է, հիվանդ ամոթել է ես նման Ինչ բաներ ասեմ։ մասին է խոսքը։ Ուղեղի չկա տենց բան, իր գարասկոպը չկա, իր հայրական օջախի մասին այնց հիմար բաներ են խոսում։ Ես Ռուսաստան ունեմ շատ խելացի աստղաբան, կրիմինալնի աստղաբան, այո, ու մեկն էլ ըստեղ կա, մենք խորհրդակցում ենք իր այդ, ես ասում եմ միգուցե ես սխալվում եմ, միգուցե իմ ուզելով եմ այտենց նայում, ոնց որ երեքս նույն բանն ենք ասում։ Ձեր խորհրդակցությունների Չկա տենց բան հոգեկան շեղված, ինչ են այդ մարդուն հոգեկան շեղում։ Մի մարդ մի տուն չի կարող ղեկավարի։ Ինչու է դա որոշվում այդ հոգեկան շեղումները։ Մոլորակները կարող են ասել, պատասխանատու են մոլորակները հոգեկան շեղումների համար։ Երևում է, պարզ ամեն ինչն է երևում։ Աստրոլոգիան շնորհքատու չի, աստրոլոգիան լուրջ խորը գիտություն է։ Ժամանակ պարզել եք ընտրություններում հաղթելու է Փաշինյանը թե ոչ։ Չասեցի ինձ այդպես հարցեր մի տուր։ Հավանականությունը շատ է, որ կհաղթի, բայց ես չասի կհաղթի, որտեղ ընդ պլյուսները շատ են։ Տիկին Լուսիա, ավելի կոնկրետ։ Ընդ պլյուսները շատ են ավելի։ Տեսախցիկից այն կողմից կասեք։ Տեսախցիկից այն կողմից։ Բայց ես, ես առանցին քեզ ասել եմ, բայց չեք ասել, դեռ չեք ասել։ Վաճառվածներ շատ են լինելու, տեսեք։ Ես ժողովրդի խոսակցությունից չեմ ասում, որտեղ ես չեմ լսում ոչ մեկին, որտեղ գիտեմ իրանք ինչ ուղեղի չափ ունեն, գիտեմ ոնց են մտածում, էմոցիաները ու չարություն։ Ծախված են։ Եթե այսօր ես պետք է $100 վերցնեմ, գնամ ինչ որ այդ տվողի համար ես ստորագրեմ, վաղը դա իմ երեխեքից է գալու։ Ինչու է այդպես։ Շատ վատ է լինելու, եթե արդար անձնական շահը գերադասվել է պետական ազգային շահից։ Ինչու է այդպես։ Որովհետև մեր թաթը սովոր է։ Ինչին է սովոր։ Գողության։ Բա մենք միշտ փառաբանել ենք մեր ազգին, մեծ խոսքեր ենք ասել, մենք էս ենք, հիմա էլ ենք ասում, պապերս եղել են գերներալ, տատերս եղել են, չգիտեմ, ես չեմ նայում դա այդ պատմությունը, ու շատ բաներ այնտեղ խաղաթյուրված բաներ կա, ում ինչ հաճելի ում ոնց որ հասկանում է, այտենց տալիս է։ Ես նայում եմ, եթե այսքանից մենք դարել ենք այսքան, անդադ հարց եմ տալիս, ինչի։ Ինչի համար, ինչի մենք այսքանից դառանք այսքան։ Ինչի մենք եթե էսենց ասած դեռ սեղմվում է ուղակը։ Պատերազմ, բայց ինչի մենք մարդ ենք, ով ենք, հայ ենք։ Ինչի Ղարաբաղի պատերազմը առաջինը մենք հաղթեցինք, Շուշին վերցրեցինք, հիշում եմ տղաները այդ ժամանակ զանգեցին, արդեն դրոշը դրել էին այդտեղ ուրախած ցնծություն բան ու հանկարծ պարտվեցինք ու հիմա լաց են կլնում։ Գնանում են մարդիկ ընդ գողության։ Երկրաշարժ եղավ մեր Գյումրի, մարդիկ գնացին գողության թալանի։ Ղարաբաղի պատերազմ եղավ, ադրբեջանցիք տները թողեցին, գնացին մարդիկ գնացին գողության։ Հիմա էլ են գնացել գողության։ Հիմա հայից գողանում է։ Ես երեք Սիսիանում եմ եղել, ապշում եմ, այդ ի՞նչ է դե կատարվում։ Ինչ է կատարվում։ Գողություն։ Սիսիանում։ Մի գյուղ են գնացել, մոռացա այդ գյուղի անունը, այդ կնոջ հետ խոսում եմ, ես բոլոր գյուղացիք հետ խոսում եմ։ Ապրելակերպն եմ։ Ես գիտեմ դուք ուխտագնացությունների եք գնում։ Շատ եմ, ամեն կիրակել գնում եմ։ Այո։ Անցյալ անգամ Սիսիանում ենք ու նայում եմ ասում եմ դուք ո՞նց եք ապրում, ոչ ասում եմ ո՞նց ապրենք, ոչ մի բան չունենք մենք։ Ասեմ բայց ձեր գյուղապետն ի՞նչ է մտածում։ Ոչ սոված է գյուղը, սոված, ուտելու բան չունի, ասում է ջուր չունենք մենք իսկ, ասում ով է մտած, այդ հիմա չի ժամանակվանից գալիս է։ Ոչ մի բան ասում է ջայլները փախել են գյուղերից, կես Երևանա գնացել, կեսը Ռուսաստանա գնացել։ Այս Փաշինյանը մեղավորած թե։ Փաշինյանը 3 տարել է, 3-ը չի լրացել։ Գյուղերը գնացեք, տեսեք մարդիկ ոնց են ապրում։ Լացդ կգա։ Ահա որ դժվար է, ահա որ արտագաղթը ուժեղանում է։ Հա բայց նոր արտագաղթ է, դե վաղուցվանից է եղել, նոր չէ։ Շատ ցավալի է, շատ։ Մեր ժողովուրդը դա ինչ չի եղել, ինքը միասնական պետք է լինի, ոնց որ Ղարաբաղի որտեղ սխալը տեղի ունեցավ, տենց փոխվեց ժողովուրդը։ Ես չգիտեմ, չեմ իմանում։ Ամեն դեպքում վերջին անգամ եմ հարցնում Տիկին Լուսիա Աստղաբանին Փաշինյանը հաղթելու է ընտրություններում։ Ինչի այն մյուս աստղաբանները չեն ասում։ Որովհետև եթե իրանք աստղաբան են, եթե իրանք հարց է տալի, դուք ամենահամարցակ աստղաբաններից մեկն եք։
Ես ստաժ ունեմ բավականին 45 տարուց ավել։ Ես տեղյակ եմ, որովհետև ձեր կարծիքը միշտ շատ կարևորագույն հարցերում արտահայտել եք։ Այս հարցում էլ արտահայտեք։ Գիտեք ինչ, ես մտածում եմ հետո որ չի ասում, կամ վախենում է, կամ անգրագետ է, դնում ենք կամ էլի վաճառված է։ Ինչի՞ չի ասում։ Եթե դու աստղաբան ես, եթե դու գրագետ ես, դու գիտես այդ նույն մոլորակով որ ինչա տալի ու Փաշինյանի ու Հայաստանի բանը քարտեզը գիտեն բոլոր աստղա։ Թող նայեն ասեն, կանցնի թե ոչ։ Սովորական մարդիկ կարող են այդ քարտեզը նայել աստղաբանական։ Չէ, դե աստղաբան որ լինես զուտ հաշվարկի իման վրա, սովորեք կուրս։ Ձեր հաշվարկներով վարչապետը հաղթելու է ընտրություններում։ Չեմ ասելու, ես ասի, չէ, բան կա, որ ավելի դրական Իրան է գալիս, բայց այն կեղծիկը լինելու է, այն կողմը կեղծիկը ցույց է տալիս, պարզ ցույց է տալի, որ կեղծիկ է գնում, կույս է համաստեղությամբ Քոչարյանը, եթե ուզում եք պարզ ասեմ, Քոչարյանը կույս է, Սերժ Սարգսյանը Խեցգետին է, Գագիկ Ծառուկյանն էլ աղեղնավոր է, որտեվ այդ երեքինն եմ ես լսում, ինչ տվյալներն էդ եմ ես նայում, բայց չի նշանակում, որ ես երբ ինձ հարցնեն, ես պատասխանեմ, որտեվ դրա համար ես ամեն օր նստեմ նայեմ, ես ժամանակ չունեմ նստեմ իրանց կառասկոտները նայեմ։ Տիկին Լուսիա։ Հիմա քանի որ այդ ամսի 29 հունիսի Յուպիտեր մոլորակը դեռ լինելու է ցուկ համաստեղություն, օպոզիցիա տալի Քոչարյանի արևին։ Կույս եւ ցուկ օրենքի ֆինանսների խախտում։ Իմ ուրիշ ինչ ասեմ։ Ավելի կոնկրետ։ Ծառուկյանը աղեղնավոր է։ Հիմա Լոննեուզելը լուսնային հանգույցը գտնվում մեր հերոստատիտողները լավ չեն տիրապետում մեզ ամենին։ Չէ, խոսում եմ մյուս իրաց գաղտնիքներին չեն տիրապետում։ Մյուս աղեղնավոր, ջրհոզ, ձուկ։ Այդ ինչին կա բաները խոսում են, այսինչ օր այսինչ նշանը ստեղծել այդ օպոզիցիաները նրանց դուք տարբերվեք եւ այնուամենայնիվ պատասխանեք։ Ես միշտ տարբեր եմ ելել։ Ընտրություններ, այո, դե տարբերվեք եւ պատասխանեք։ Ընտրություններում ով է հաղթելու։ Արեգ ջան, չեմ ասելու, ինձ դեռ խաչացավ հարցեր մի տուն։ Նախ ես քաղաքական գործիչ չէ, որ ինչ որ տեսակ։ Բայց դուք կանխատեսել եք։ Այո։ Գիտեք։ Կանխատեսել եմ։ Ինչն է ձեզ ստիպում, որ չեք պատասխանում։ Գիտեմ ու ամեն անգամ էլ ասել եմ, որ Փաշինյանը դեռ մնալու է։ Այսինքն ընտրություններում հաղթելու է։ Ինչքան է ինքը մնալու, դա ես չեմ ասել։ Ընտրություններում հաղթելու է։ Որտեւ ահավոր հիմա գնում անկախատեսելի բաներ, հերիք այդ նույն հարցը տաս։ Ինչ գնալով անկախատեսելի բաներ է լինելու, դեռ երկար կտևի։ Անկախատեսելի ժամանակաշրջանները սկսվում, չգիտես որտեղից ինչա դուրս գալու։ Հիմա Յուպիտերը հենց մտավ ջուր, դա մայիսի 15-ից կմտնի ջուր, ձկան մեջը։ Ինքը ջուրը հոսում է։ Ու ինչ որ անցալում եղել է, հոսում է, ինքը ամբողջ կեղտը հանելու է ջրերից։ Վարչապետներ օդի նշանի տակ են։ Ահա, օդի նշանի։ Դա ջուր, օդ, ինչպես է ջուրը, զուգակցվում։ օդ էդ են, էլ չկա ջուրը, օդը իրար հետ գնում են, այնտեղ դրական բաներ տալիս է, որ ոնց որ հինը գա հիմա կանգնի դրան արջե, որ հիմա պետք է մտնի, չի մտնելու։ Այդ եմ ես տեսել։ Դա ի վնաս է ում։ Հերիք է ինձ այդ մանիպուլյացիոն հարցեր, տես ես այդ բառը չեմ սիրում։ Լավ, մանիպուլյացիա։ Էլ չեմ հասցնելու։ Հիմա այս ինչը մենք խոսեցինք, չէ՞։ Հիմա գգրեն, խուսափում էր հարցերից, բան գիտեր, այո, շատ բան գիտեմ ու չեմ ասի։ Հենց այդ տգետների համար չեմ ասի։ Ոչ տգետների համար։ Ժամանակը գգա կտեսնե։ Ոչ տգետների համար։ Ոչինչ էլ ես չգիտեմ։ Ես քաղաքական գործիչ չեմ, ռազմագետ չեմ, կորոնագետ չեմ։ Ժամանակը կգա, ամեն ինչ կտեսնենք, կերևա դուրս կգա ջերերես։ Միայն կխնդրեմ, թող լսեն իրանց սրտի ձայնին, ինչքան կարան ազնիվ լինեն, անկեղծ լինեն։ Չլսեն ոչ մի խոսակցություն։ Ձեզ էլ մեկնաբանություններում հարցնում են, ով է հաղթելու, ում ընտրենք, ձեր խորհուրդն են հարցնում։ Ով է հարցել, ինձ այդպես բան չեն հարցել, ով է հաղթելու։ Ինձ ուղղակի մի քանի տվյալներ են ուղարկել Մոսկվայից, որպեսզի նայեմ տեսնեմ իրանք վարչապետ կլինեն թե ոչ, ես չեմ ասել կլինի, ես ասել եմ պետք չի լինի։ Ուշադրություն դարձրեք մեկնաբանություններ բաժնում տարբեր հարցեր են ձեզ հղում, Տիկին Լուսիա։ Լավ, խոսեցիք ձեր գոլեգաների մասին։ Ձեր գոլեգաներից ոմանք արտահայտվում են, որ վարչապետին վտանգ է սպառնում։ Դուք ինչ կասեք։ Եղել է վտանգ, այո։ Սպառնում է վարչապետին վտանգ թե ոչ։ Դեկտեմբեր ամսին եղել է, մի քանի անգամ եղել դեկտեմբերին եւ այսպեսի բան չստվեց, որտեղ դա օկուլտիստն է դա ասում, իր հոր մահը, որ քաղցկեղով գնաց ու շատ կարճ ժամանակում չսպառ։ Վարչապետի հայրը։ Այո, հոր մահը փրկեց իր տղային։ Ինչպես։ Այդպես է տալիս աստղերը։ Հոր հերը մահացավ, փրկվեց իր տղան։ Հիմա վարչապետին վտանգ սպառնում է։ Եվ իր ծնունդը, վարչապետի ծնունդը, որ մահացավ մայրը։
ու խորտմուր ձերքի տակ մեծացավ այդ երեխան։ Դա իր խորտմուր ձերքի տակա չէ մեծացել։ Ու հիմար բաներ են մոր մասին խոսում, որը տես չի։ Վարչապետը հիվանդ չի ուղեղից։ Ոչ էլ ինքը մարդասպան է։ Նման հարցեր են ձեզ տալիս։ Այո։ Ինչ ու ցույցել թող որևիցե մեկը, որևիցե մասնագետ, պրոֆեսիոնալ, գիտակ, աստղաբան եմ ասում։ Բերի ցույց տա, որ որևիցե մոլորակ ցույցա տալի, որ վարչապետը հոգեկան հիվանդը հոգեկան շեղված է։ Այդուհանդերձ վարչապետին վտանգ։ Թող մեկը բերի ցույց տա, ես ծնկաչոք ներողություն կխնդրեմ բոլորից։ Իսկ թե ժողովուրդն ինչ ասում է իր պահվածքից ու որ մի ժողովուրդն ասում, դա ես գործ չունեմ, այդ իրանց իրավունքն է, իր ուղեղի չափն է, իր կարծիքն է։ Այդուհանդերձ վարչապետին վտանգ սպառնում է Տիկին Լուսիա։ Ոչ։ Իր վտանգի շրջանը վերջացավ, բայց կար։ Կար վտանգը, կար անընդհատ եղել, այդ մի անգամ չի միայն դեկտեմբերը, շատ եղել։ Շատ մահափորձեր եղել է իր դեմ, շատ։ Վարչապետի։ Այո, շատ եղել է ցույց տվել այդ մոլորակները, որ ես ասում եմ, նորից կրկնում եմ, նա անենց ուժեղ Ֆորտունա ունի Յուպիտեր մոլորակը, անենց ուժեղ է իրան պահում, որ չի թողնի մեկը, ով որ իրան մի բան խփեց, իրան հարված է գալու։ Տիրոջ ձերքի տակա տենց է ցույց տալի, կարող է ես սխալ եմ, բայց ես սխալ եմ, այն աղջիկն էլ է սխալ, այն կինն էլ է սխալ, 3 հոգի մենք նույն բանը տարբեր տեղեր են գտնվում, քաղաքներ, տարբեր նույն բանը չեն սխալվում։ Չեն խփում, եթե դու պրոֆեսիոնալ աստղաբան ես, աստրոլոգիան 70-80% ճշգրիտ գիտություն է, 100%-անոց ոչինչ չի, բայց 70%-ը դա քիչ բան չի։ Իսկ կարելի է վստահել մնացած 20-30%-ին։ Վստահել, այդ արդեն մարդու ուղեղն է։ Չէ որ ինքը չի ստիպում, ասում է քո մոտ էսա, ասենց չգնաս, սենց կլինի։ Եթե մարդը չի լսում գնում է, Հիտլերին այնքան են ասել դու չես հաղթի, Նապոլեոնին են ասել, Տիտանիկի համար են ասել չգնաս, չեն լսել։ Ստալինին ասեցին չգնաս, դրան չլսեց, Կագանովիչը թույնեց։ Այդ Ռոմանովներին որ սպանեցին ու դաժան ձևով սպանեցին։ Ռոմանովներն ովքեր են սպանել կաբալիստները եւ ինք իմանալով հանդերձ ամբողջ պատերին արյունով իրանց բաներն են գրել նշանները երեխեքի արյունով Ռոմանովների ընտանիքին ու իմանալով Ստալինը ուզեցավ որ վերացներ դրան մի ընկեր ուներ էլի վրացի որ օկուլտիզմով էր զբաղվում ասեց գործ չունես դա վտանգավոր բան ինքը չլսեց զգուշացրեցին չլսեց եւ թույնեցի այդ պատմության մեջ կա ինձանից չեմ հնարում Տիկին Լուսիա, միշտ հանդես եք եկել գերիների եւ անհետ կորածների առումով կանխատեսումներով հանդես եք եկել։ Ինչ եք կանխատեսում։ Կգան էլի գերիները կգան կլինեն, բայց մեզ շատ են խափում։ Այս վերջերս Ադրբեջանն է խափում, ու Ադրբեջանը ես տեսեք, սա ենթադրություն կարծիք չի, ոչ թե սրան նրան լսելով եմ ասում։ Որտեղ այնտեղ ասեցի, չէ, ինչ որ հիմա մեր Հայաստանում կատարվել է, զուտ Յուպիտեր մոլորակն է տալիս, այնտեղ էլի մեծ մոլորակներ կան, այդ Սատուրներ, որ էլ ջեր հոսում է, ամբողջ Ռուսաստանն է։ Ինչ որ հիմա մեր երկրում կատարվում է, լավ ինվատ է, դա ռուսի ձեռքն է։ Այդպես է դա, ու իրանց էլ լավ բաներ չի սպասում, որտեղ դա սկսվել է արդեն։ Այդ գերիների հարցը Ադրբեջանը։ Ինչքան հիշում եմ հորդ էր համաստեղությամբ, իսկ բանը Թուրքիան Սկարպե կարիչ։ Այ ծիլը ռուսերեն եմ անդադ ասում հորդը եւ ջրհոսը կվադրատ է տալիս, որ Ադրբեջանը խափեց ռուսին, որը խափնվեցինք մենք գերիների հարցում։ Բայց կլինեն գերիներ, դե կվերադառնան։ Ցինիկ ալիվետի ոչ ոք չի խուսափում դրանից, որ նրանք գերիներ չեն, նրանք Ինչպես կմեկնաբանեք Տիկին Լուսիա։ Ինչպես կմեկնաբանեք Ալիևի վերջին լուսանկարները, երբ լուսանկարվեց հայկական ռազմական ավարի մոտ, նկարվեց հայկական զոհված զինվորների սաղավարտների մոտ։ Արեգ ջան, ես չեմ նայում դրանք, ոնց ես նկար նայող չեմ, որ ինչ որ մի բան ասեմ։ Համացանցում չեք հանդիպել։ Բայց չեմ նայում լուրեր ընդհանրապես, ես չեմ էլ ոչ մի բանից ոչ վախ ունեմ, ոչ անհանգստություն ունեմ, որտեղ իրականությունն է։ Շատ կասեմ իմ կարծիքն է։ Ինչ Քոչարյանի վրայից մաքրվեր ամեն ինչ, ես ոչ մի լրատվական չեմ նայում։ Շատերին բլոկ եմ արել։ Արտահայտություններ է անում, հայտարարություններ է անում։ Ցինիզմ է, ես վաղուց ասել եմ, ինքը ցինիզմ է, գարասկոպով էլ այդ եղջյուրը ինքը պետք է անտա տատաներ սրի մեր Հայաստանի վրա։
ու մենակ ինքը չի, որտեղ այդտեղ հետևը կանգնած է Կարիճը, իսկ Կարիճը դա Էրդողանն է։ Էրդողանը ցուկա գարասկոպով, որ այս տարի իրան այդքան լավ տարի չի սպասվում։ Կարիճը Ներողություն, 22 թիվը։ Կարիճը ասացիք Թուրքիանն է։ Թուրքիան Կարիճը, այո, բոլոր երկրները, քաղաքներ ունեն զոդիակի նշաններ ունեն։ Մերը որն է։ Այդ եղջյուրն է մեր։ Հստակ է այդ եղջյուրը։ Շատերը մեկը կշեր կա, մեկը հաշվարկներ կա, Յուպիտերով չնայած որոշ աստղաբաններ սահմանադրությունից են նայում, անկախությունից են նայում, այդքան ճիշտ չի դա դուրս գալու։ Մենք երկվորյակ չենք, Ամերիկան է երկվորյակ, մենք բիզնեսի երկիր չենք, մենք լրատվականի, մենք հսկա ռեկլամներ չունենք գովասներ, ինչպես Ամերիկան է։ Մենք ծայրահեղ ազգ ենք, մենք ունենք հրաշալի ինտելիգենցիա, ուղեղով լավ մարդիկ եւ ունենք տականքներ։ Առանց վատ ելնելու ասում եմ, մենք էդ ենք։ Մենք սարեցի ենք, մենք ունենք վերև, մենք ունենք ներքև։ Մեջ էլ լավն ու վատը կա կարծում եմ։ Բոլորի մեջ էլ կա, բայց մենք ծայրահեղ ազգ ենք։ Մերը հավասար գնում է, կամ ենք, կամ մեր մոտ պետք է շատ լավ լինի, կամ ոչինչ չլինի։ Հիմա քանի որ անցյալ տարի այդ եղջյուրի տարի էր համարվում Յուպիտեր մոլորակով ու բոլորովին նոր աստրալնի ցիկլ սկսվեց 12 տարվա, հարվածը մենք ստացանք, որտեղ Սատուրնն էլ էր գտնվում այդ եղջյուրում, իսկ դա հիշողության մոլորակն է ու հարվածների։ Դրա համար մարդը պետք է նենց ապրի, որ ինքը վաղը պատասխան ունի, տալու ինքը պետք է պատասխան տա։ Մենք բնությունից ինչ ենք վերցել եւ ինչ ենք տալի քարու քանդից։ Ամուսարը չպետք է աշխատի։ Այդ հարցն էլ են ինձ հետևից շատ են ասում, այն ժամանակ էլ եմ ասել, որովհետեւ դա կործանում կբերի Սևանին։ Ուրանն այնտեղ։ Չի կարելի։ Ինչ էլ խոսում են գրում են այդ սաղ փողա։ Այդ որ գորգոր մի մասն ասում անենք, մի մասն անում չանենք։ Չի կարելի, դա ես արդեն աստրոլոգիայով եմ նայել, ընդերքը մեր։ Որտեղ աշխարհագրական աստրոլոգիայի գոյություն ունի, Մոնտանի աստրոլոգիան կա քաղաքականությունը, սինոպտիկների կա այդ եղանակն է։ Աստրոլոգիան շատ խորը, աճող, ոչ մեռած գիտություն է համարվում, ինքան թատ աճում է, օրի աճում է։ Հիմա մենք գտնվում ենք խոյ համաստեղությունը, 22-ին դուրս կգանք ապրիլի։ Բոլորի մոտ եսն է հիմա, ես իրավունք, ես եմ որ կամ, ես ճիշտ եմ, հետո կմտնենք հորդ համաստեղություն, արդեն սկսվում է փողի, սեփականության գումարների, նաև գեղեցիկ համոպաներ ուտելու, ինքը գեղեցիկ շրջան է։ Հիմա շրջանը տալիս է, նայած ով իրեն ոնց կպահի։ Այս դավաճանությունները, որ հիմա գնում է եւ Փաշինյանի կողքը եւ ամբողջ մեր Հայաստանում, դա դեռ կտևի, հələ մի տարի էլ է տևելու։ Քանի դավաճանությունը չի իրար իր հանդեպ անցել, մենք դեռ կարգի չենք գա։ Այսինքն այս վիճակը շարունակվելու է շարունակվելու է եւ այս քաոսային վիճակը, անորոշ վիճակը, չգիտես ով է, ինչա, մինչեւ 23 թիվը, մինչեւ չէ, ամբողջ 23 թիվը կտևի։ Այս երկնային աղետներ, որ տալիս է, այս եղանակի կտրուկ փոփոխությունները, մեկ արևա, մեկ անձրևա, մեկ քամիա, հիվանդությունները, բայց մի բանը շատ լավ է օգովելի, դա երեխայի ծնունդն է, հղիություններն է ու երեխայի ծնունդն է։ Եվ որ շատ լավ է լինելու ու դրա համար ասում եմ, այդքան սուկ ու լացը, կեղտը, բամբասանքը, չարությունը, անեծքները չի կարելի, որ այդ երեխեքի վրա չհասնի նոր ծնունդ։ Ու մի բան էլ էլի հարցերից ելնելով եմ ասում, որ շատ եմ ասում, մի անիծեք, բարեղեք, ասում, թուրքը մեզ այդքան կոտորեց, բա ինչ իրա գլխին բան չի գալի։ Ինչ ամեն ինչը գալիս է, նրանք էլ են զոհեր ունեցել։ Էդ էլ է մեր չարությունը, որ մենք սպասում ենք, երբ է դա պատիժ ստանալու։ Երեխու քթից է գալու, թողան քթից է գալու։ Այդ որ այդքան աուտիզմով հիվանդ են, քաղցկեղով հիվանդ են, այդ ինչ է։ Ես ասել ենք, հիշում եք Կարման, ձերքը կտրվեց, ուրեմն իր պապը գող է եղել։ Երեխու ձերքը կտրվում է, իր պապը գող է։ Այնքան դատավորներ, դատախազներ անմեղ տեղը մարդկանց դատել են, ժամանակի շուտ բաներ եմ ասում։ Հիմա իրանց քթից է գալու, ասում են, ես ինչ եմ արել։ Ինչին պապը պետք է ստորություն անի, ես տուժվեմ։ Դու հիմա մի արա ստորություն, որ քո երեխան չտուժվի։ Իսկ որ մաքրինը քարեր, համեցեք։ Իսկ այդ մաքրելը անպայման աղոթքի միջոցով է, որտեղ դա սուրբ գրքում գրված է։ Չարությամբ չեն հանում։ Ես այդտեղ ինչեր է գրել, քանի որ
Այս 3 ամիսը մայիս եւ մինչեւ հուլիսի վերջը ամեն ես հիմա խոսում եմ Յուպիտեր մոլորակով, քանի որ ցկան մեջ է ու 22 թիվն է, հոգեվոր աշխարհի տա կապերը շատ լինելու։ Ես մի անգամ ասել եմ, բայց նորից կուզենամ, որտեվ հիմա հենց այդ հիմա մեր քաղաքում գնում, որ պապին հարցնում են ինչու ես հրաժարվել հարուստ լինելուց, ուղղակի դա ամոթա։ Ամոթա, որ ես հարուստ լինեմ, էդ էլ մի երեխա էր իրան հարցրեց։ Քանի եկեղեցին իր հույսը դնում է իր հարստության վրա, Հիսուսը մեր հետ չի լինելու։ Իսկ հիմա հոգևոր աշխարհի հետ բախումներ գնալու է, դա այդ 3 ամիսն է ես ասեցի, որտեղ հոգևորականների հետ էլ եւ հոգևորը պետք է մարդիր մեջ արթնացնի, որ գոնե 22 թիվը մեզ համար գոնե մի քիչ խաղաղ գնա, որտեղ ուժեղ հավատքի տարի է դա համարվելու։ Բայց չմոռանանք, որ ձուկը եւ ես կոմանամ եւ են կոմանամ եւ հավատքը բարությունը դեպի առաստված լինելու է եւ կողքից չարությունը մագյան նորից էլի լինելու է ու հիվանդությունները շատը մաշկայինի նախփելու ու մոտ այդ մաշկային ալերգիկ բաներն եղավ դա լինելու է իսկ ալերգիան չի բուժվում մի քիչ կոպիտ եմ բառն ասում զզվանք դեպի հասարակություն Մեկը մեկին զզվում է, մեկը մեկին տանել չի կարողանում, չարախոսում է իր վրան դուրս է տալու։ Ինչքան էլ ուզում է գնա տեղեր ընդունի, ինչ էլ անի։ Որ ես մի փոքրիկ երկրում ես արդեն երկիր էլ չեմ կարող ասեմ, ես չեղավ, մարդու լացը գալիս է փողոցա դուրս գալի։ Որտեղ նայում եմ Երևան չկա, որտեղ նայում եմ Երևանը չկա։ Հիմա պետք է ասեն բամբասում եմ, չարախոսում եմ, ինչ եմ անում։ Այս շենքերը անճաշակ որ սարքել են, էլի Քոչարյանի ժամանակին կկույսեր պետք է հրաշալի շենքեր շինարարություն գնալ։ Էդ ինչ են արել անճաշակ։ Դուբայ է դարել մեր քաղաքը։ Խցկված է Հյուսիսային պողոտայում ասում ես խուճուճ, չգիտեմ որտեղից կամ ինտունետ ինչ են արել։ Վերջին 3 տարում էլ է շարունակվում այդ անճաշակ։ Ինչ ու ցույց տվեք մի հատ, չգնա կանգնացրել են շենքը Աբովյանի վրա այդպես։ Եթե ուշադիր քայլենք, բավականին Ես կենտրոն եմ նայում։ Շենքեր են վերխոյացել, չեմ ուզում կոնկրետ փողոցներ ասել, բայց էլի կան, Տիկին Լուսիա։ Ես նայում եմ կենտրոնում գնում ահավոր անճաշակություն։ Ով ինչ ուզեցել արել, կիսատ է մնացել։ Ահագին կիսատ մնացած բաներ կան, մի շրջան կանգնեց, հիմա նորից էլի ոնց որ սկսել է շարժվել։ Ագահությունը, Երևանը չի սազում, ինքը կոլորիտային քաղաք է, մենք ասում ենք հին Երևան չի սազում, այդ բարձրակ շենքերը տոտալեն հեռուն սարքեն, քաղաքից դուրս ամեն փոշին կեղտը մաքրվի։ Այդքան էլ ես չեմ ուզում ասեմ, որտեվ այդ գրեցին ինձ այսօր ինչքան են ինձ գրել այդ հարսանիքի համար, դու համաձայն ես այդ հարսանիքից, իրավունք չունեմ համաձայնվեմ, թե չհամաձայնվեմ։ Հարսանիք պետք է լինի, ինչի չպետք է լինի։ Կնունք լինի, ծնունդ լինի, ուրախություն լինի, էլի թող ուրախանային հարսանիք, բայց այդ աստիճան Այդ աստիճանը ինչպես պետք է որոշել Տիկին Լուսիա։ Սամալոտով, վերտալոտով վերևից կոնֆետ ծաղիկ գցել էի տա։ Այդ ինչա ուզում ցույց տա։ Գրեկություն է, չտեսություն, անճաշակություն, ուրիշ ոչինչ չեմ կարող ասեմ, որովհետև դուրսից ասում եմ, չէ, դրսից շատ եմ շփվում, հատկապես Մոսկվայից, դու լուրջ մարդկանց հետ եմ շփվում։ Այո։ Ծիծաղում են մեր վրա։ Այդ ասում է ձեր երկիրը, հա։ Դուք սովի մեջ եք, դուք բանակ չունեք, ձեր զինվորը, ձեր տները, ձեր ինչա երեխեքը, այդքան զովասները։ Ինչու բանակ չունենք, լավ է։ Բան ունեն այդ։ Հաշմանդամ են դարել, դուք այտենց բաներ եք, ասեցեք ասում ոնց որ ես եմ արել դա։ Չէր կարելի, տգեղ բան է, դա ում էր ինչ ցույց տալիս։ Թողաներ ուրախանալ, էլի տաշի տմբլնել էր, յաներ, բայց այդ աստիճան։ Եվ գիտեք, որ այդ Ճիշտ եմ անում, որ ասում, սա արդեն տեսակետ առանց աստղաբանության եմ խոսում։ Դա իմ տեսակետն է, ես խոսում եմ որպես հայ կին, մայր, ծնող, տատի։ Այդ որ դրսից այդ ղժղժանդ ռուսներին կանչեցին, որ նրանք այդքան ֆոնոգրամաներով երգել են ու ահագին էլ նրանք ունեին գումարներ, նրանց բերեց այստեղ ու գումարներ այդքան վարձատրեց երգելու համար, չէ՞, ինչով տեսեք եկել այսինչի հրաշալի մենք երգիչներ ունենք, կուսանական էլ, ժողովրդական էլ, էստրադան էլ կարգին։ Հրաշալի այդ երեխեքին բերեր երգացներ, այդ վճարներն իրանց տան, թող գնան իրանց համար այդ կլիներ լավություն։ Ոչ ոք չէր խոսի, բայց ոչ թե դրանց կանչեին։ Ալեգրման ծերացել է, այն չգիտեմ ով ընդեղից ծեր Բամբասանք, հա, սա որպես կին եմ խոսում, ուզեցա մի քիչ հավասարվեմ մյուս կնանիքի հետ։ Եվ վերջում Տիկին Լուսիա, ձեր լուսավոր եւ բարի խոսքը մեր հայրենակիցներին։
թող բոլորն էլ հարսանիք անեն, բոլորի տանն էլ թող զուռնադհոլ հնչի, առողջ ու իմաստուն երեխաներ ծնվեն, որտեղ այդպես լինելու, ու այդ չարությունը թող վերանա հերիքա։ Հերիքա թող չնային, բա ինչի իրանք կնենց բայով չկա, հենց այդ բան արդեն ամբարտավանություն է։ Բա ինչի ես ասենց ինքն ես, դու ինքդ լավ եղի, դու քո թաթը քեզ պահի, թող բոլոր առավոտ ու ծիրիկու նորվա մեջ մի քանի անգամ հենց ինքու իր երեխեքի մոտ հոբը կարդա։ Աստվածաշնչի հոբի պատմությունը կարդա, որ որտեղից ինչ տարավ ու հետո էլ ինչ տարավ։ Որ գոնե կարգի կա այս ժողովուրդը կործանում է գնում, իրոք գնում է կործանում ազգը։ Շատ վատ է, թող պատմություն խորենացի կարդան, տեսնեն որտեղից որտեղ։ Բոլորը դառել են գիտնական։ Բոլորը գիտնական են, ամեն ինչ գիտեն։ Մարդը, որ անգրագետ է, նա ո՞նց է խոսում քաղաքականությունից, որ ինքը քաղաքականությունից հեռու մարդ է։ Ռազմական գործիչին թելադրում է ինքը ինչ պետք է անի։ Բժշկին թելադրում է ինչ պետք է անի։ Էս ենք մենք, ու անգրագետներն են խոսում։ Շնորհակալություն Տիկին Լուսիա, աստաբանական կանխատեսումների եւ ձեր հետաքրքիր Աստված բոլորիս խոսքերի համար։ Թող բոլորի տան, բոլոր օջախներում լույսը վառվի Տիրոջ, զատիկը որ եղավ, այն հին բաները թող զատվի, լույսը գա։ Գնում ենք եկեղեցի իրար ենք ուտում, ջարդում ենք, այնտեղից դուրս են գալի կեղտոտ բաներ են կանում։ Այդ բերանից միայն օրհնանք լսվի մեր հայ ժողովրդին։ Փորձենք իրար օրհնենք ու միասնական լինենք, ոչ մի քուրդ ու թուրք մեզ ոչինչ չի կարող անի։ Էս եմ ես ուզում, որտեղ այդ ես որ այդքան գյուղեր եմ գնում, զուտ դրա համար եմ գնում։ Զուտ դրա համար ու իրանց ամեն անգամ ասում եմ։ Այդ մարդիկ ինձ են սիրում, ոնց որ ես իրանց քույրը լինեմ, որտեղ ես այնքան ջերմ խոսում եմ իրանց հետ։ Այդ մի հատ փուճուր բանը իրանց համար մեծ փող է։ Իրանք չեն լսում, դա չունեն։ Ոչինչ չունեն այդ գյուղերը, մեղք են դել, ժողովուրդը մեղք կա, մեղք։ Այդ մարդիկ թող մի հատ գնան հələ տեսնեն դե ինչերա այդտեղ կատարվում։ Ասում եմ գոնե լավ է գազ ունեք, ես Սիսանի գյուղերի մասն եմ ասում։ Տեսա այդ անցկացրել են խողովակում, ասում եմ պետք ինչ անցկացրել ենք չենք վառում, ցախ բան են վառում, աթար են վառում։ Ասում եմ ինչով այդ գազի փողը տամ։ Ինչ ասես։ Եվս մի անգամ շնորհակալություն Տիկին Լուսիա, կրկին կհանդիպենք։ Աստված օրհնի բոլորիս։ Այսպիսինն էր այսօրվա տեսլականը, կրկին կհանդիպենք, մնացեք խաղությամբ։